Այս անգամ է վերանորոգման է մոտեցրել iPhone 16 Pro Max, կոտրվել է դիմային ապակին, ահա, այսպես։ Եվ կոտրվել է ետնամասի ապակին։ Պետք է փոխարինենք օրիգինալ տարբերակով, նաև պետք է փոխարինենք այս կողային ռամկան, որովհետև այսպես վնասվածքներ ունի։ Առանց չխել օգտագործվել է հեռախոսը, և այս օրին է հասել։ Այսպես մաշած է սաղ։ Այսպես կտրում հանում ենք կոտրված ապակին, նայեք, այսպես։ Եվ դիմապակին փոխարինեցինք, ստանալով իդեալական արդյունք։ Ահա, սա մեր աշխատանքն է, մեր կատարած որակը։ Հիմա տեղադրելու ենք նոր օրիգինալ կորպուս, այսպես լրիվ իդեալական նորի պես գտնվող վիճակում։ Ուղղակի այստեղ մեզ մոտ ամերիկյան տարբերակն է, առանց քարտով կորպուս է։ Հիմա կծակենք և կդարձնենք քարտի տեղով, որպեսզի հավաքենք եվրոպական հեռախոսի վրա։ Այսպես ծակեցինք և դարձավ քարտի տեղով կորպուս։ Այսպես իդեալական տեղափոխում ենք բոլոր դետալները նոր կորպուսի մեջ, որպեսզի լինի իդեալական։ Այստեղ Apple-ը տեսնում է, որ դետալները տեղադրված են օրիգինալ գործարանային դետալներ և վերջնական գցում ենք պլատային։ Եվ ետնապակին փոխարինեցինք, կորպուսը փոխարինեցինք, դիմային ապակին փոխարինեցինք, օրիգինալ տարբերակով ստացանք իդեալական արդյունք, քանի որ եվրոպական կորպուս չկար, ծակեցինք SIM դարակը, դարձրեցինք եվրոպական և հավաքեցինք, ահա էլ իդեալական արդյունք։ Մի խոսքով, ամեն ինչ գեղեցիկ է, ամեն ինչ իդեալական է և ամեն ինչ կարգին է։ Կարծես թե երբեք էլ վերանորոգված չի եղել։